Երբ բախཔ་ղակ եմ ուտում, երբ ունեն մամա ու պապա, երբ խաղում են հերրախոսով, երբ տատիկը հեքիաթ է պատմում, երբ henon գոնա խփում, երբ դասատուն դասից ուսանում է, երբ աղջուկ են նվեստանում, երեխաները ժպտում են, երբ առողջ են։ Պարքևենք քաղցկեղ ունեցող երեխաներին ժպիտներ։ Նվիրենք նրանց առողջություն։ Դա կարող է անել Ձեզանից յուրաքանչյուրը։ Նվիրատություն կատարելու հղում ստանալու համար 59 կարճ հեռախոսահամարին ուղարկեք ռադիո բառը։ Հաղորդակցությունն անվճար է։ Radio of Smile։ Ջուպիտերի Radio Marathon։ Մանրամասները cityofsmile.org-ից։ Դեռ երբեք ռադիոյը այսքան իմաստալուրված չէր ելնել։ Դեռ երբեք մենք չենք զգացել ն ոգևորությունը եւ լույսը, որը համակոմ է քեզ, եթե որ ինչ որ մի բարի գործ ես անում։ Այսօր առաջին անգամ եւ հուսով եմ որ սա կդառնա Ավանդույթը որով է վերեքեփ օկտակար լինել որևէ ուղությամբ այսօր մեր ուղությունը երեխաներն են այսօր մեր ուղությունը երեխաներին առողջություն ապարքելն է ճպիտ ապարքելը նրանց նրանց ծնողներին լու եւ հավատը չկորցնելու պետք է որ վարակիչ լինի։ Ցավոք հրդի կյանքը անսպասելի տարբեր փորձությունների առաջում էս կանգնածնում եւ մենք կողակի պիտի կարողանանք ուժեղ լինել, կարողանանք մեզ մեկնված օկնության ձերքը բռնել եւ շարժվել առաջ հանուն մեր երեխաների ռադիոթոն շարունակվում է հանգանակությունները նույնպես կարող է շարունակել մենք մեծ հույս ունենք որ այս 24 ժամվա ընթացքում որոշակի ներդրում կունենան Anxiety of Smile բարեգործական հիմնադրամի հաշվին եւ այդ հաշիվ օգտագործվում է երեխաների կյանքերը փրկելու համար այսօր իմ հյուրը մանկական արունաբան մանկական քաղցկեղի եւ արյան հիվանդությունների կենտրոնից բժշկական գիտությունների տեխնացու Անահիտ Զախարյանը Բարև ձեզ բարի գալուստ Ռադիո Վան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հյուրընկալության համար։ Եվ այսօրվա օրը շատ խորհրդանշական է, այնիմաստով որ նշվում է ամբողջ աշխարհում ռադիոյի օրը, և ես միանում եմ այն բոլոր ռադիոընկերներին և շնորհավորում եմ ձեզ այս գեղ ճիշտ, բովանդակալից, նպատակային աշխատանքի համար։ Խանդրությունը միշտ սիրել է ռադիոն և միշտ ունկնդիր է եղել և հատկապես ես անձամբ ռադիովանը շատ երկրպագել եմ ունեմ հուշեր, հետաքրքիր եւ դրանով իսկ իսկապես շատ հարսացած եմ համարում ձեր ալիքը որքան աճել է լսել այս խոսքերը մասնակիցներ ովքեր որ էպիկենտրոնում են պայคารի պայคารի որտեղ ճակատագրեր են պայคารի որտեղ մարդկային հույզեր են արդյոք որ ց որտեղից է դուք գտնում այդ ուժերը, հենվելու լավ մասնագիտական գիտելիքների վրա, բայց մասնագիտը նաև մարդ է եւ էմոցիաներ ունի։ Ինչն է ձեզ սնում, ինչն է ձեզ ուժ տալիս շարունակելու պայքարը։ Բժական մասնագիտությունը ընտրելիս արդեն ցանկացած բժիշկ կարծում եմ իր մեջ մի Կրեդո եմ որtheta գրում որ պետք է պայքարի հանուն պացիենտի առողջությանը։ Եվ այդտիսի գաղափարախոսությամբ հա էլ հաստորեն աշխատում ենք։ Աշխատում ենք նպատակ ունենալով որ անպայման պետք է հասնենք աջակցության, անպայման պետք է առողջացնենք։ Լինի մեծահասակ, լինի երեխա, ես աշխատում եմ մանկական բնագավառում եւ աշխատում եմ ինչպես ներկայացրեցիք ամենադժվարին բնագավառում, դա Արան հիվանդությունների եւ մանկական խաչկեղի կենտրոնն է։ Աշխատում եմ մոտավորապես 30 տարի եւ մի փոքր ավել եւ այս 30 տարիների ընթացքում իհարկե հանդիպել եմ շատ հոգեբանական ծանր վիճակների, բայց միևնույն ժամանակ միշտ ողջունել եմ այն պայծառ պահերով, երբ երեխային առողջացած ուղարկում է ստուն։ Դա ամենա ողջունչիցն է բժշկի համար։ Եկեք պայծառ պահերի յուրա կենտրոնանանք։ Ես ուզում եմ որ այս լուրը, ավոցը լուրը այս այս իրողությունը անընդհատ մենք կկրկնենք վերջին տարիների ընթացքում արյան հիվանդությունների տեսանկյունից արթունավետությունը բժշկական, հա, միջամտությունների արդյունքում բավականին աճել է։ Խնդրեմ, որպես մասնագետ այս ամենի մասին նորից խոսեք։ Մեծ ցիրով, մեծ ցիրով։ Երբ մենք 90-ականներին ներդրեցինք սուր лейկեմիայի բուժման նորագույն ծրագրերը, պատկերացրեք, որ դա մի հեղափոխություն էր եւ շրջադարձ էր մեր իրականության համար, որովհետեւ մինչ այդ лейկեմիայից առողջացած երեխաների թիվը չնչին էր, դա ընդամենը կազմում էր երևի թե 5% եւ ոչ ավելին։ Այսօր մենք շատ մեծ հպարտությամբ, շատ ցոհունակությամբ հնչեցնում ենք, որ սուր лейկեմիայից Երեխաների առողջացման ծուսանիշը հասել է մոտ 70%։ Սա իրոք հեղաշրջում է։ Եվ իհարկե մեծ մեծ աշխատանք է ներդրվել թե բուժանսնակազմի պատրաստվածության տեսակետից, թե դեղորայքային ապահովության տեսակետից, թե միջավայրային պայմաններիoverlineլավման առումով։ Եվ այս ամենը իր դրական նշանակությունն է ունեցել այդպեսի ծուսանիշը ձեռք բերելու համար։ Գրաշալի են այս տվյալները իսկ հիմա ինձ մտահոգի հարցը որպես սովորական քաղաքացի եւ մարդու Ա, եթե որոշակի հիվանդությունների դեպքում հասարակության Ա, լայն շրջանակը ինչ որ տեղեկություններ ունի, օրինակ, եթե եսպես մի արա, որովհետեւ կվնասես այս օրգանիտ, եսպիսի բաներ մի օկտագորցիկամ էկրանի արչիվ մինստի, որովհետեւ կվնասես այս օրգանին, մենք բացարձակապես տեղյակ չենք կամ շատ տեղեկացված չենք։ Իսկ ինչ կարելի է անել արյան հիվանդություններից խուսափելու համար։ Արդյոք Առողյա կանխում կան որոշակի դրսևորումներ, որոնք ինչ որ չափով պրոֆիլակտիկ առողմով պետք է պահպանել նուրքեր, որ արյունը լավ լինի, չգիտեմ, ժողովրդական տարածված կարտիկներից մեկը կամ կա այդպիսի մի բան, որ մենք կարողանանք կոնեմտացենք, որ կանխում ենք, հա, հնարավորինս այդպիսի հիվանդությունների առաջ, առաջացումը։ Հիվանդության հատկապես լի քիմիաների առողջացնել արու� առաճացման հիմքում իհարկե ընկած է իմունային համակարգի վիճակը։ Եվ այս տեսակetis եթե մենք գնահատենք, պետք է ուրեմն պահպանվի այդ տանկարժեք համակարգը օրգանիզմի համար անփոխարինելի ինչ որ միտեղ՝ դա իմունային համակարգն է։ Եվ դրան հասնելու համար ես առողջ ապրելակերպի միջատագողներից մեկն եմ եւ ամենուր ամենուր միայն դայմ քարոզում ավելի բարձրացնելու համար իմունային համակարգ, իմունիտետ ասված օրգանիզմի, որը պետք է հնարավորինս պայքարող եւ ուժեղ վիճակում լինի, իսկ դրա համար որոշակի քայլեր պարզ են մարդիկ երեխաներին, օրինակ, չգիտեմ, ծով տանել, սնունդին հետեւել, քնի ռեժիմին հետեւել եւ այլն, այս բոլոր տարական բաները կան։ Այո։ Այո, կան։ Սկսած ող մանկական հասակից անպայման պետք է երեխան ունենալ լարժեք խնամք, լարժեք սնունդ եւ աստորեն Ձեր պաշտպանված լինի արտակին ազդակների, բացասական ազդակների ազդեցությունից։ Մենք խոսեցինք այդ ազդակներից եւ խոսեցինք այմունիտետի ամրացումից բայց ելի ես օկտո օխտվելով առիթից ու նաև մեր այդյոցողների համար քանի որ մասնագետի եթեմ զրուցում պիտի նաև հարց ողեմ նաև կարծիք կա որ հոգեբանական որոշակի ցնցումները եւս կարող են պատճառ հանդիսանալ նոմալատիպի վանդությունների դա որևէ աղերսունի ճշմարտության հետ սուր վախ կամ շոկային իրադարձություններ որոնց մեջ հայտնվում են մարդիկ նո մասնավորապես երեխաները եթե հոգեֆիզիոլոգիայի Ակումքներից ելնենք, այո, ստրեսային իրավիճակները, հոգեբանական ցնցումները կարող են ունենալ ազդեցություն, որովհետև կա մի տեսություն, որը ապացուցում է, որ այդ ստրեսային իրավիճակները առաջացնում են օրգանիզմի ադապտացիոն մեխանիզմների թուլացում, եւ այդ իրավիճակում իմունային համակարգը իրող դժվում է։ Եվ դժվում է այնտեսակից, այնքան սուր վիճակով կարող է դժվել, որ չկարողանա տարբերակել սեփական բժիշները օտարացին 100-ակ բժիշներից եւ այդ 100-ակ բժիշները ինչպես Սանզերը Արցակաց սկսում են բազմանալ եւ առաջանում է հիվանդությունը այո կա այդպիսի մտացում եւ այդպիսի բացատրություն այսինքն ինչպես ցանկ պտտվում ենք գալիս են հնգում ենք մի եզրակացության որ անհրաժեշտ հոգատարությունը որ իր մեջ ներառում է առողջապահական ճիշտ մոտեցում երեխայի աճի ընթացքում, հետևել նրա զարգացման ընթացքին, առողջ միջավայր, հոգեբանական տեսանկյունից այս ամենը շարունակում է մնալ կարևոր ու հատկապես կարևոր խոսափելու համար նման հիվանդություններից։ Այո։ Թեև բաց լինում են նաև բացառություններ, չէ՞, հնարավոր է եւ շատ լավ ընտանիք, շատ լավ պայմաններ բոլոր այս նշված հողություններով միևնույնը դա կարող է լինել ժարրังական ֆոն այդ դեպքում։ Հիվանդությունը ժարրังաբար չի փոխանցվում, բայց կա այստեղ մի ներփություն, որ կարող է տվյալ հիվանդությունների նկատմամբ ունենալ ժարրังական նախադրամադրվածություն։ Եվ հա ինձ այս անձիկ պետք է որ ավելի լինեն պաշտպանված արտակին ազակներից, պաշտպանվածն արտահոգավոր լարումներից և իհարկե ունենալ ճիշտ մոտեցումներ իրենց կյանքի ռեժիմի, սննդակարգի, առողջացման Շատ <Ւադ> լավ, այսօր ինչ անհրաժեշտություն ունենք, դուք ներկայացնում եք գոլորտ եւ բուժ հաստատություն, որտեղ ամեն օր այդ պայքարը գնում է, մենք parbērabar miանում ենք իհարկե մեր բժիշկերին կնրանց կոչերին, երբ արյան անհրաժեշտություն է լինում։ Ա, Այդ անհրաժեշտությունը օրինակ parbērabar կա, բա, չէ, երևի թե հատուկոր պետք չէ այսպես ընտրել կոչանելու համար արյուն հանձնել, միշտ այդ կարիքը զգացվում է։ Մաշմանի տեսքում բարտադիր լինում է այդ անհրաժեշտությունը 아рян բաղադրամասերի ներարկման համար։ Դա լինի սուր лейկեմիայով ֆիբանդ լինի հեմոլիտիկ սակավարունությամբ ֆիբանդներ եւ այլ հիվանդություններ եւ իհարկե 아рян pašարների լրացման համար Պարտադիր պետք է լինեն այն կամավոր, այն բարեգույն մարդիկ, որոնք կան եւ հանցնեն իրենց արյունը եւ մի գաղափարով լծված, որ այդ իրենց արյունը փրկում է կյանք, փրկում է մեկ երախայի կյանք, ոչ այլ հիվանդի կյանք։ Եվ ես ինքս, որպես մասնագետ, ոճ եմ անում այդ առումով, այո, պետք է խթանել արյունատվությունը եւ պետք է խթանել ավելի շատ կամավոր արյունատվությունը, որբիսի մեր աշխարհները լինեն անսպար եւ ցանկացած պահին եթե երեքային անհրաժեշտ է որևէս այն՝ վաղադրամաս դա լինի հասանելի իրեն համար։ Աշխարում բժշկությունը փող կապակցված գործնայություն է ցավալում, արդեն վաղուց քանի երբ հայտնվել էին օրինակ on-line հարթակները, միմյանց հետ հաղորդակցվելու, շփվելու, փորձի փոխանակման եւ այլն։ Ինչ պատկեր է աշխարում, որքանով որ տեղյակ եք, հա, մեր ռեժիոնը եւ ընդհանուր աշխարհ։ Կարելի ասել, որ Ահա, well, ինչ որ տոկոսային հարաբերությամբ ինչ որտեղ ավելի շատ են այդ հիվանդությունները հանդիպում, մեկ ուրիշ տարածաշրջանում ոչ այնքան եւ ինչ, ինչ վիճակ է ընդհանուր առմամբ Հայաստանում։ Վիճակագրական տվյալների տեսակետից ես ցսկասում, որ իմ դիտարկումները վերջին 30 տարիների ընթացքում առանձնապես վիճակագրական առումով չի ավելացել մանկական հատկապես լիկեմիա ու հիվանների խանակը տարեկան միջինում լինում է 40 նոր առաջնակի ախտորոշված դեպք։ Բայց ինչ վերաբերում է մանկական ուռուցկաբանությանը, այ այտեղ մի փոքրիկ վիճակագրությունը փոխվել է։ Միգուցե դա կապված է շատ ավելի նպատակային ախտորոշման մեթոդների իրականացմանը, լավացմանը, вориակի բարձրացմանը։ Միգուցե դա է պատճառը։ Եվ այսօր տարեկան մոտավորապես Ամբողջ մանկական անկալոդիան գումարած այran համակարգի չորակի վանդությունները տարեկան լինում է մոտավորապես 100 առաջնակի ախտորոշված երեխա։ Շատ լավ, այն առումով որ մենք ինչ որ դրական բաներ ուզում ենք քաղել այս ամենից եւ բժշկության ամ զարգացումը հնարավորություն է տալիս այ նորից հիմնվելով ծեր ռոպեներ առաջյալ դա այդած կարծիքի հետ որ սուլե քուզի բուժման արդյունավետությունը հասել է 70%-ի սա տվյալներ են որոնց համար մեր խոնարհումը բժիշկների ին գիտնականների ին ձեզ բոլորիդ սա ամենօրյա 73 փոխանցվող աշխատանքի արդյունքն է բժիշկերի և որպես մասնագետ եւ բարի հոգու տեր մարդ, որը նկատելի է կարծում եմ յուրաքանչյուրին, իսկ ռադիոյի աշխարհում նաեւ ձայնն է ամեն ինչի մասին խոսում, դա զգում են սրտով մարդիկ։ Ինչ կմաղթեք մե ռադիոյլոսողներին առ հասարակ, կապչունի ովքեր որ ցավոք սրտի ընդարվել են այդ խնդրին։ Պատրաստ լինելու առումով, ուժեղ լինելու առումով, միասնական լինելու առումով։ Այո, որովհետև իրոք մենք մի հաղորդակցություն ունենք, որ մարդկանց պետք է հասցնենք ու տարիներ շարունակ դա անում ենք, քաղցկեղը դատավճիր չէ եւ այս ամենի շրջանակներում պետք է լինեն մեր ուղերձները։ Այո, քաղցկեղը դատավճիր չէ, բայց պետք է համախմբված թե բժիշկ, ծանրացում, այ այ այդ երյակով համախմբված պետք է այս պայքարը տարվի։ Պետք է պայքարը տարվի նպատակային, նպատակասլած եւ յուրաքանչյուր Անտամ հասարակության պետք է իր ներածին ճափով կարողանա օգնել երեխաների բուժման հարցում։ Ամուր առողջություն ձեզ, եւս 30 եւ ավելի տարիների աշխատանքային ընթացք, որովհետեւ նվիրումը եւ նաեւ ցանկությունը փոխել մարդկանց կյանքը, մարդուքների կյանքը դարձնել այն երազանքներով, լի ծրագրերով ապագայի հետ կապված հնարավոր դա ձեր գործն է շնորհակալ ենք եւ եւս մեկ անգամ ուրախ ենք որ ժամանակ գտաք բազմազբաղարարույից եւ եկաք այստեղ մեզ հետ զրուցելու ծերի բարեկամներ իմ յուրօրինակ գիտությունների տեխնացու մանկական արունաբան մանկական քաղցկեղի եւ արյան հիվանդությունների կենտրոնի բժիշկ անահիտ զախարյաններ ես ձեզ հետ ամ դեռ առաջիկա ժամանակ հատվածում էլի ունենալու ենք հետաքրքիր միացումներ եւ զրույցներ 5009 կարճ համարին շարունակում ենք օղարկել ռադիոբարը որպես տակություն բացարձակապես անվճար ստանում ենք ակտիվ հղումը եւ կատարում ենք հանգանակություն ու միանում ենք այսօրվա մեր ռադիո մարաթոնին։ Երեխաները սпасում են մեր աջակցությանը, երեխաները պայքարում են նրանց միայնակ ողնել ոչ մի կերպ չի կարելի, մենք պիտի միանանք այն ընտանիքներին, ովքեր այսօր պայքարում են խացկեղի դեմ եւ մենք միասնական պիտի ունենանք հաղթանակներ ու հազարավոր առողջացած ժպիտներ audio 1 ակտահարենք շոքը մի